Գյումրիում շարունակվում են չակերտավոր էլի ժողովուրդ, հա, տեղական մարտերը քաղաքացիական պայմանագիր խմբակցության ավագանու եւ քաղաքապետարանի միջև, փողոցները մաքրված չեն, ասպես է բան եղնի, սառույց է, Սարիկ Մինասյանն է վիդեո դնում, սատանի երես է փողոցի բանը, հա, եւ այլն եւ այլն, հա, այնտեղ խմբակցության ղեկավարն է վշտացած ասում, հետո խոստանում է, որ դատարանում, չգիտեմ ինչ դատարանի մասին է խոսքը, կհանդիպեն եւ այլն, իրար արժանի եք, սիրելիներս, այդպես էլի, հա։ Դե գիտեք, աղցանելով կամ ինչ է, ավազ լցնելով այդ հարցը չի լուծվում։ Երբ եկա ձյունը 5 սանտիմետրից ավել է, ձյունը պիտի հանվի, պիտի քերվի, հանվի, ինչպես սովետի ժամանակ Լենինականում։ Հիմա կասեք փողկար անում էին, հիմա էլ գալի կփողկա։ Տեղերը գիտեմ ես, մեռակ բացատրելով։ Գնացեք ապարան, կոմունալ տնտեսության պետին հարցրեք, ասեք հարգելի կոմունալ տնտեսության պետ, քաղաքապետին հարցրեք, զբաղված կեղնի համայնքապետը, ասեք այդ ինչի տեր եք, որ դուք այնտեղ ձեր եկած մետրուկեսնոց ձունը հանում եք փողոցներից։ Ոչ թե մետրուկեսնոց ձան վրա աղ ու ավազ եք լցնում, դուք պատկերացնում եք այդ ինչ անեկդոտ է։ Չեք հասկանում, հա, երևի։ Ձեր պագերում էլ եք մետրանոց ձյան վրա աղ ու ավազ լցնում։ Մի խոսքով, լավ է, տեղն է, տեղն է։ Բան, իրար արժանի եք, բարով վայելեք, հա։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։